Այս ամենի մասին մաս առաջի ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Ես երբեք չէի խոսի, եւ երբ տեսնում եմ Հայաստանում ալանի-ալանի վերցրած ամեն մեկի իր սազը, մեկը արևմուտքին է գովում, մեկը Ռուսաստանին է գովում, մեկը միջանկյալ է եւ այլն, եւ զբաղեցնում են ազգին, երբ որ ազգի գլխին մեկ վարկյան հետո կարկուտ է թափվելու, երկաթե կարկուտ, սա ամենասարսափելին է, սա ամենասարսափելին է, երբ որ նայում ես, որոնք իրենց համարել են Հայաստանի փրկիչներ, եւ այսօր Հայաստանում են, եւ մեծ գումարները նրանք են խժռել հայ ազգի, եւ ամեն մեկը իր հիմարությունն է խոսում, թե Իրանը սա ասեց, Ռուսաստանը սա ասեց, նա սա արեց, եւ այլն, եւ այլն։ Այդ ամենը դրանք փոքր մասնակի հարցեր են, թե որ սենյակը որ գույնով կներկվի, թե պատերը նորից կսվաղվի, թե չէ, էլեկտրականությունը ինչպես կքաշվի, բայց հիմնականում տունը, տունը, մեր տունը քանդվում է։ Ոչ միայն մեր տունն է քանդվում, աշխարհով մեկ աշխարհն է քանդվում, եւ անգլոսաքսերի միակ վախը հայ ազգին ընդհանրապես վերացնել, վերացնելը ֆիզիկապես աշխարհի բոլոր մասերում, ոչ միայն հայ ազգին, նաև նրանք վերացնում են մարդկությունը, ստեղծում արհեստական մարդ։ Դա, որպեսզի դուք հասկանաք, ոչ թե միայն մարդկանց մեծ մասին ոչնչացնում են, այլ այն մնացածներին չիպավորում, հսկում նրանց, արդեն նրանք վախենում են, եւ նրանց սովորության մեջ մեկ սերունդ հետո մտնում են նա, որ պետք է օրը 6 անգամ լվացվի, պետք է մինչև 22-ը նստի հեռուստացույցի առաջ, դիտի այս հաղորդումը, որից հետո պետք է ուղածիկ պարկի եւ քնի, եւ այլն, տարբեր բաներ։ Մի մասին էլ դարձնելու են այդպիսի կենթանի ռոբոտներ։ Սա է ամենասարսափելին, թե աշխարհի հետ ինչ է կատարվում, եւ այսօր վաղը ինչ է կատարվելու, եւ երեք ինչ է կատարվում։ Երբ որ գիտնականների մեծ մասի, հատկապես Տեսլայի, Գյուտերից հետո աշխարհը արդեն սկսեց ավելի արագ տեմպով զարգանալ, որը հայ արքաներին, աստվածներին հայտնի էր այդ ամենը, բայց չեն կատարում, քանի որ զարգացումը բերում է նաև ոչնչացում, եւ բնության ստեղծած բնական պայմաններում ապրող մարդիկ ավելի բարի, ավելի միամիտ, ավելի հասկացող եւ ավելի առողջ են լինում, եւ հետագա աշխարհի մասնակի վերացման 70-82 տարի, 1000 տարի հետո այդ մարդիկ կարողանում են նորից վերածնվել։ Իսկ այսօր քիմիայի եւ արհեստական ուտելիքի եւ այս ամեն քայտառակության մեջ դրած անգլոսաքսերի աշխարհը, հնարավոր է ոչ մի մարդ չծնվի, միայն վայրի մի քանի կենդանիներ կարողանան գոյատևել հաջորդ երկիր մոլորակի անցումը։ Դրա համար կան վախերի տարբեր տիպեր, տարբեր աստիճաններ, բայց այսօր մեր մասին, Հայաստանի մասին է այս ամենի մասին է խոսքը, թե ինչի եւ ինչից հետո ինչը տեղի ունեցավ, ինչի համար եւ ինչի մենք հասանք սրան։ Ինչպես նշեցի, գիտատեխնիկական առաջընթացը էլեկտրական շարժիչներ, գեներատորներ, կապի միջոցներ, ռադիոկապ, հեռախոսակապ եւ այլն, որից հետո նաեւ մարդիկ մտածեցին, որը նաեւ կա հայ հին գրությունների մեջ, երկուական սիստեմը, կամ այո կամ ոչ։ Եթե 5 անգամ ես այո կամ ոչ, ինչպես մորսեն է, դա այլ բան է նշանակում, եւ այլն, եւ այդպես ստեղծվեց հաշվողական համակարգիչները եւ այլն, որի մեջ մեծ ներդրում ունի նաեւ հայ մեծ գիտնական Սերգեյ Մերգելյանը,
Եթե Բերյան լիներ Գորբաչովի և Բրեժնևի և Խրուշչովի ժամանակ, ապա աշխարհը կվերցներ և աշխարհը այլ ուղղությամբ կզարգանար։ Այս խելացի մարդուն ոչնչացեցին, իբր նա էր անգլիական լրտեսը, երբ որ Ստալինը ինքն էր անգլիական լրտեսը։ Ինչի համար եմ այս ամենի մասին խոսում։ Այս ամենի մասին խոսում եմ նրա համար, որպեսզի պարզ լինի։ Պարզ լինի բոլորին, որ ինչից հետո ինչն է գալիս և նրանք ինչպես են այդ ամենը կատարում։ Ինչից էին նրանք վախենում, որպեսզի էտապ-էտապ շատ մանրամասը մոտենում են այդ ամենին։ Եվ ի շնորհիվ այս մարդու, որը ստեղծեց գերմանական հայ գիտնականների շնորհիվ սովետական միությունում, նաև դրանց հետո Սախարովը, նրան չշեշտենք, ատոմային զենքը հենց սա է պատճառը, որ այդ ընթացքը այսքան երկար է, և այս ընթացքում մենք ոչ թե պատրաստվեցինք, այլ ավելի լկտիացանք, ավելի բրախ տվեցինք մեզ, ինչպես ասում են, և այսօր դրա համար հասել ենք էս օրին, ոչ միայն հայերս, նաև Ռուսաստան, նաև Սովետական Միության և սոցերկրների մեծ մասը։ Սա է պատճառը։ Իսկ եթե լիներ այսպիսի ղեկավար, ապա այդ ամենին չէինք հասնի։ Մարդը ինքը գիտնական էր, ինքը սովորած մարդ էր, հասկանում էր ինչից հետո ինչը, ինչպես կատարել, ինչպես երկիրը պաշտպանել։ Այսօր դրել է խիարների, չորս խիարների, Լևոնից բռնած մինչև Նիկոլը, և զարմանում եք, թե ինչի Հայաստանը հասավ այս օրին, և մի մասն էլ գովում է Լևոնը այսպես լավ բաներ արեց, Սերժը այսպես, չորսն էլ նույն տականքն են։ Միայն Նիկոլի բախտը չի բերել, որ Նիկոլը ավելի վատ ժամանակում ստացավ կառավարությունը, և նորից փողամոր լակոտ լինելով երկիրը տանում է ավելի խորը, ավելի արագ ոչնչացման, թե չէ մյուսների ժամանակ էլ այդ ամենը պետք է կատարվեր, եթե տականքների անողնաշալ լակոտներին դրել էին երկրի ղեկավար։ Եվ ինչպես նշեցին նաև Սերգեյ Մերգելյանը, նաև արդեն 60 տարեկան հասակում, և դրանից ավել, երբ որ ես իրեն ճանաչում էի, հորաքրոջս ներքևի հարկում էր բնակում, իրեն տարբեր տեղեր էին նշանակում, և այս մարդը ինքն էլ էր հասկացել, որ դա երկիր չէ։ Քանի որ Բրեժնևը ուղղությունը փոխեց, ոչ թե միկրոտեխնիկա, այլ մենք պետք է մեծ բաներ կառուցենք, Բայկալ ամուրյան մագիստրալ, Մալայա Զեմլյա և այլն, և ինստիտուտներում, դպրոցներում բոլորը այդ մասին էին խոսում, դրա շուրջն էին իրենց բոլոր խոսակցությունները տանում, և այդպիսով այդ նման երկիրը պետք է ոչնչանար, պետք է քանդվեր, եթե նման տականքների, նույնը սա, ինչպես Լևոնն է, ինչպես Սերժիկը, Ռոբիկը, Նիկոլը, նույնպես լրտեսներ էին, իսկ եթե արանքում կային ոչ լրտեսներ այսպիսի մարդիկ, ապա պետք է երկիրը զարգանար, և Ստալին Բերիայի զարգացումից հետո այդ երկիրը ընդհանրապես զարգացում էլ չի ունեցել Սովետական Միությունը, այլ գնացել է ընդամենը կործանման, միայն կարելի ասել հարբայնակաշինության և մի քանի ճյուղերում, իսկ ընդհանրապես ամենակարևորը միկրոտեխնիկայում Սովետական Միությունը ընդհանրապես զիջեց և ոչնչացավ։ Իսկ Մերգելյանը հանդիսանում էր հաշվողական տեխնիկայի աշխարհի մակարդակով լավագույն գիտնականներից մեկը, և այսօր Սովետական Միությունը կարող էր 150-250 միլիոն բնակչություն ուներ, դրանով ավելի շատ արտադրանք, ավելի օգտակար արտադրանք տալ, քան ամբողջ աշխարհը, եթե նման տականքներ չլինեին երկրի ղեկին։ Եվ ինչի հետո ինչը եկավ, դեռ 70-ական թվականներին, երբ որ այս տականքը ինչ է, այսպես շաղկապած ասում ամեն ինչ, այս տականքը անցավ խոշոր տեխնիկային, և ԿԳԲ-ի պադվալներում գտնվող անգլիական լրտեսները բոլոր նման տեխնոլոգիական
ները, որը ստեղծել էր Մերգելյանը եւ նման մարդիկ, ուղարկում էին Ամերիկա եւ աշխարի բոլոր մասերի ցենտրտ եւ այնտեղ ստեղծվեց եւ այսօր տեսնում եք, որ միայն համակարգչ արտադրող երկիրը դա ինքն է։ Միայն Ամերիկա, Անգլիան է, նույնիսկ Ֆրանսիան էլ այժմ չի արտադրում եւ միևնույն ժամանակ նրանք որ երկրում տեղադրում են, օրինակի համար այստեղ չիպերը ստեղծում են իրենց մոտ, պլատաները ստեղծում են, միայն պլատաների վրա չիպերի պայկաները, այս էլեմենտները կարող են իրենք ստեղծել եւ մնացածը հավաքել իրենց երկրներում, օրինակ Չինաստան, Մալազիա, Ֆիլիպիններ եւ այլն։ Իսկ մնացածը նույնն է հեռախոսները եւ այլն։ Իսկ հիմնական մասը, որը հանդիսանում է գաղտնիք, դա գտնվում է իրենց մոտ եւ չմոռանամ ասել նաեւ, որ այս թվականներին, այս տականքի ժամանակ արդեն տասնապատիկ անգամ միկրոչիպերը փոխում էին իրենց ռազմերները։ Ինչն էր այստեղ սրա մոտիվացիան, որ սովետական միությունը ասում է մեծ բաներ արտադրելու, քանի որ իբր մարդկան չէին ոչնչացնում, երբ որ թեկուզ հենց այդ ժամանակ Սիբիրներում հազարավոր մարդիկ էին օրական մահանում, թե խմիչքից, թե կեղծ խմիչքից եւ թե սառնամանիքից, սովետական միությունում ստեղծում էին այդ միկրոսխեմաները, փոքր ավտոմատները, իսկ Ճապոնիայում էր հիմնականում ստեղծում ամերիկյան, անգլիական այդ չիպերը, ծովի տակ, օվկիանոսի տակ կանայք աշխատում էին 6 ամիս, որից հետո դուրս էին գալիս մի 3 ամիս հետո մահանում, քանի որ փոշեհատիկներ չկար օդի մեջ, օդը լրիվ մաքուր էր եւ դրա համար նրանք արդեն դառնում էին իմունիտետով թույլ եւ մահանում էին։ Իսկ սովետական միության 100 միկրոսխեմայից 13-ն էր մաքսիմում նորմալը, իսկ Ճապոնիայի արտադրածից 87-ն էր, այսինքն թվային տարբերությամբ 6.5 անգամ ավելի շատ, եւ դրա համար էլ այս տականքի իբր մոտիվացիան դա էր վերացրեց, կարող էին բռնավորների հետ, ցմաբռնավորների հետ կատարել այդ ամենը, եւ որից հետո սովետական միությունը հետ ընկավ ամեն ինչով աշխարհից։ Այստեղ ի՞նչն էր նաև հարցը։ Սովետական միության ժամանակ 80-ական թվականներին եւ աշխարհում հաստատուն հոսանքի էլեկտրական շարժիչները, որոնք տեղադրվում էին հաստոսների նման սարքերի վրա, նրանք իրենց հետ ունեին սելսիններ եւ միևնույն ժամանակ տախոգեներատորներ, որը տախոգեներատորը դա կարգավորում էր դրա շարժման արագությունը, իսկ սելսինը հաշվում էր, թե որքան պետք է կատարի, եւ էլեկտրական շարժիչը կատարում էր, օրինակ շրջանագծի գիծ գցելու համար 2 շարժիչներ, նրանք նաեւ մեկը մյուսի հետ կապված նաև համակարգչային համակարգով կատարում էին այդ շարժումը եւ հսկվում էր այդ ամենը։ Իսկ այժմ այդ ամենը, եթե մենք վերցնենք օրինակի համար այդ սարքը 80-ական թվականներին, այդ էլեկտրական շարժիչը, նույն էլեկտրական շարժիչը, որը նաև ճապոնացիք ստեղծեցին նեոդիմային, նաև մագնեսները ավելի փոքրացան, տասնապատիկ անգամ փոքրացան, եւ այսօր նաեւ այդ սելսինը, տախոգեներատորը բոլորը գտնվում են շարժիչի մեջ, առանձին շարժիչի տեսքով մասեր չեն, եւ տեխնիկան, տեխնոլոգիան արագ ձևով զարգանում է այդ բոլոր երկրներում, Գերմանիա, Ճապոնիա նաեւ սրանց հետ միասին գումարած, թեպետ համակարգչային մասը նրանք վերցնում են այդ երկրներից, բայց Անգլիա, Ամերիկա, բայց շարժիչներ արտադրում են նաև Գերմանիան, օրինակի համար Siemens-ը, Ֆրանսիան է արտադրում, Ճապոնիան եւ այլն, այդ նորագույն տեխնոլոգիաներով էլեկտրոշարժիչները, եւ գիտությունն ու տեխնիկան սկսեց արագ զարգանալ։ Եթե մենք վերցնենք շտուցնի ինտելիգենցիան,
արհեստական ինտելեկտը, ապա կտեսնենք, որ նա ավելի մեծ գործողություններ է կատարում, քան մարդն է կատարում, եւ արհեստական ինտելեկտը ես նայեցի մեկ ֆիլմ, որ ուղարկել էին հատուկ դիտելու համար, մեկ ֆոր մեքենա արտադրելու համար, արհեստական ինտելեկտը աշխատում է ընդամենը 216 ժամ, 2 օրը նա ամբողջ մեքենան է նախատեսում, որը արհեստական ձևով անմիջապես նաև այդ սարքերը կառուցում է, որից հետո 5 հոգի նաև մասնակցեցին այդ հավաքման աշխատանքներին, եւ 48-64 ժամ հետո արդեն այդ ամենը, այդ մեքենան կառուցվել էր ավելի լավ պայմաններում, քան մարդը կարող էր ստեղծել։ Այսինքն, այլևս ինչ եմ ուզում շեշտել, Հայաստանում նստած այդքան դատարկախոսներ, որոնք Լևոն, Սերժիկ, Մերժիկ գիտությունը վերասրեցին, Նիկոլայ Սորել ինչին է հայերին պետ ինստիտուտները եւ այլն, դա հատուկ անգլիական ծրագրով է, որպեսզի հետագայում ասենք չուներ ոչ գիտություն, ոչ բան, ոչ խարարասներին պետք չէ մեզ, եւ սկսելու են ոչնչացնել Ադրբեջանը, թող ոչնչացնի Ադրբեջանը, ունի գիտական էսպես բաներ, հին ազգ է Կովկասում, իսկ հայերը վերովի քոչոր եղտոտ ազգ են, ինչպես Նիկոլը անգլիական ծրագիրն է ներկայացնում, եւ դրա համար այդ քոշորները այլևս Հայաստանում պետք չէ, ոչ միտեղ պետք չէ։ Դրա համար բացատրում եմ այս ձևով, որ հասկանաք, որ Հայաստանում բացի օգտագործելով նաեւ այդ սարքերը, որոնք արտադրում են աշխարհի տերերը, դուք ուրիշ ոչինչ չեք արտադրում, նույնիսկ սովորական մեխ չեք կարող արտադրել։ Դրա համար այդ երկիրը պետք է վերանա աշխարհի երեսից։ Հիշեք, թե Լևոնի ժամանակ, թե դրանից հետո մինչև Նիկոլը ոչ մի գործարան, ոչ մի ֆաբրիկա չի կառուցվել։ Եթե այսօր Հայաստանում մանգաս ինժիներներ, նորմալ կամ գիտնականներ, մատերի վրա հաշված կարող ես մի քանի հոգի գտնել, որոնք իմ տարիքից ոչ պակաս են, եւ որից հետո նաեւ բերվեցին այս տականքները, Գարբաչով, անգլիական լրտեսներ եւ սրանք, Գերմանիայում պատրաստված անգլիական լրտեսը, որոնք այս երկուսը նախ սականդեց ամբողջ սոցիալիստական հասարակարգը, որը կարող էր գոյատևել նոր տեխնոլոգիաների ժամանակ, ինչպես Չինաստանը, որից հետո Սովետական Միությունը, սրանք երկուսով միասին կանդեցին այդ ցիրկը խաղալով, ինչպես Նիկոլը այսօր ցիրկ խաղում, այդ ցիրկը նաև այդ ժամանակ, եւ հատկապես միջին ասիական երկրները հայոյանքով դիմեցին Ռուսաստանին, թե որպեք թողնում դրանից հետո մեզ բոլորիս։ Սա է ամբողջը, եւ այսօր Ռուսաստանը, որ այդ օրին է 1 տրիլիոնից ավել գումար կրպանը դնելով, եւ տարբեր չինովնիկներ այդ նավթից, գազից այդ միլիարդները, ժողովուրդը կոտորվում է, տարեն 1 միլիոն մարդ միայն ցրտից ու սովից Ռուսաստանի այս մասում, բա ո՞մ է պետք այդպիսի երկիրը, փոխանակ երկիրը զարգացնեին, թեպետ ինչ կարող են դրա վրա հիմնվելով դա ստեղծել։ Աշխարհում ամեն ինչ էլ պետք է, եթե քար է պետք, ապա փայտել է պետք, եթե փայտ է պետք, ապա մեխել է պետք։ Դրա համար միայն լաս լինել, որ մեզ տեխնոլոգիաներ չտվեցին, դրա համար երկիրը միայն գազ-նավթ արտադրող է, դա էլ է սխալ։ Եվ եթե այստեղ մենք նայում ենք այս Սովետական Միության իրական քարտեզը, ապա տեսնում ենք, որ Հայաստանի վրա դրված էր 13 համարը։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ Սովետական Միության ժամանակ, ըստ իրեն արդյունաբերության քանակի, Ռուսաստանն առաջին էր, երկրորդը Բելարուս, Ուկրաինան, երրորդը Բելարուսիան, չորրորդը Ուզբեկստանը, նոր 5-րդը Ղազախստանը, 6-րդը գալիս էր Վրաստանը, իսկ Հայաստանը 13-րդն էր, 6-7-ը Վրաստան Ադրբեջանը էին, Հայաստանը միայն Էստոնիայից 15-րդն էր, եւ Թուրքմենիան այսքան մեծ տարածություն ունեցող 14-րդն էր։ Այդ ժամանակ էլ էր նույնիսկ այն կեղծիքը, թե որը որքան արտադրանք է տալիս, ինչպես է տալիս, այդպես էին այդ ամենը տեղադրում։ Եթե մենք դիտարկենք, թե Ադրբեջանում, թե Վրաստանում
Իշքան գործարաններ են եղել, միայն Ուկրաինան, Բելարուսիան ճիշտ է համարներով, իսկ մնացածը էստեղ դրանք բոլորը մանիպուլյացիաներ են, որը նաև այս ժամանակ և դրանից առաջ այդ ամենը կատարվում էր սիրաշահելով սրան կամ նրան։ Ինչ եմ ուզում էստեղ ասած լինեմ, որպեսի պարզ լինի ձեզ, այս երկիրը քանդելուց հետո սա փորձում է ինչ-որ բան իբր անել, բայց Նիկոլի նման փոխանակ սրանց հետ լավանա, սկսեց սրանց հետ թշնամանալ, և եթե մենք դիտարկում ենք էստեղ Արցախը, ապա Արցախը առաջին հերթին որպես ստրատեգիական կետ Ռուսաստանին էր ավելի հարկավոր Իրանին և միջին ասիական երկրներին, քան Հայաստանին էր հարկավոր Արցախը։ Այնպես թե, այսպես թե այնպես Հայաստանը մի փոքրիկ տարածություն էր, որը Արարատ լեռից այդ ամենը դիտարկում է, իսկ Արցախի բարձունքները, Շուշին և այլն, դա արդեն Ռուսաստանի խորքերը, իբր Իսրայելն է տեղադրել, ամերիկական սարքերը անմիջապես տեղադրվեցին, Պուտինյան զորքերը հետ քաշվեցին Արցախից տալով Ադրբեջանին։ Այս մասին էլ կհասնենք, որպեսզի մանրամասը հասկանաք, ինչի Պուտինը մտավ Ալիևի հետևը և ինչ կատարվեց էստեղ Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստանի հետ և ինչն է էստեղ հարցը անգլիացիք սրանով ինչ են ցանկանում կատարած լինել։ Մենք այս ամեն խաղերը տեսնելով պետք է հասկանանք, թե հիմնական ռեժիսորը ինչ է ցանկանում այդ ռեժիսորը, պատվիրատուն, որի մտածածն է այս ամենը, ինչ է ցանկանում նա կատարել, դրան պետք է մենք հասնենք, ոչ թե սկսենք տարբեր հիմարություններ, սա այսպես ասեց, Իրանը այնպես ասեց, տեսակ Պուտինի ես ինչ աշխատող է, ես բառն ասեց, այստեղ միայն մեկ բան նշեմ, ճիշտ է, ֆրանսիացիները իմ աշխի լույսը չեն, ոչ էլ մյուս ազգերը, այստեղ Մակրոնը կատարեց ջենտլմեն քայլ, Նիկոլին ասելով, դու նորից անցի Ռուսաստանի կողմը, դու մեզ մոտ անելու բան չունես, այսինքն քեզ փորձում են ոչնչացնել հայերիդ, միայն ձեր փրկությունը, և ինքն էլ ճար չունի, ինքն էլ է անգլիական լրտես, երբ որ ինքը գնում է, ինքը հանդիսանում է Ֆրանսիայի և Անդորայի նախագահ, երբ որ գնում է Անդորա, իբր ստորագրելու, Անդորան փոքր քաղաք պետություն է Իսպանիայի և Ֆրանսիայի արանքում, ընդեղ ստորագրում է, որ նրա պրեզիդենտն էլ է, ոչ թե գնում է ստորագրում, ընդեղ ստորագրում է, որ անգլիական բոլոր պայմանները ընդունում է և ծառայում է տիրոջ, այդ մասին մենք վաղուց գիտեինք, և դա էլ իմացեք այդպես, և այդ մարդու, և մի քանի նաև Բլինկեն և այլն, բացարձակ խոսակցությունները խոսում է այն մասին, որ պետք է այս ճանապարհը տագմես, դա մեզ անհրաժեշտ է, այսինքն որ հայերը հասկացեք, որ ով է իրական ձեր թշնամին, ով է իրական ձեր բարեկամ, ռուսներին, չինացիներին, միջին ասիական երկրներին, բոլորին պետք է բացատրել, թե իրականում ինչ է կատարվում, ով է աշխարհի տերը, ինչ է նա կատարում, և այսպես, ինչպես նշում եմ այս ֆիլմում, կտոր-կտոր պետք է բացատրել և հասնել նրա։ Եթե մենք էստեղ դիտարկենք լոգիկայով, ես էստեղ ուզում եմ շարժել ձեր լոգիկան, նաև Հայաստանում այդ, որ տարբեր հաղորդումներում խոսում են, մեկը անեցքով, մեկը իբր մեծ գիտնական է կամ լավ հասկանում է, այստեղ լոգիկաները չշարժեք և հասկացեք, այստեղ գտնվում են իրենք, եթե մենք նկարենք, այստեղ իրենք են, նաև այստեղ են իրենք, և ես մի քանի երկրներ, այսպես վերցնենք իրենք, նաև այստեղ են իրենք, ծովերով, մովերով վերցնեն, վերցնենք իրենք, սրանք իրենք, և էստեղ ատոմային զենք ունեն Ռուսաստանը, Չինաստանը, Հնդկաստանը, Հյուսիսային Կորեան,
Պակիստանը չհաշված նաև այստեղ Իսրայելը, որ վերցնենք, Իսրայելը դե իրենց դե ֆրանսիան իրենց, ֆրանսիացիք իրենց, և իրենք ունեն և սրանք, աշխարհում ատոմային զենք ունեցող երկրները սրանք, այստեղ փորձում եմ ձեր լոգիկան զարգացնել, և որպեսի հասկանանք, ինչի համար է սովետական երկրներին բոլորին անջատեցին սոցիալիստական, ինչի համար է սոր ուկրաինական այս հարցը, Ուկրաինա, Ռուսաստան, կռիվը, Պուտինը, ինչին էր պետք այդ ամենը, Ղարաբաղը հանձնես, Արցախը հանձնես Ադրբեջանին, ձեզ համար էս ամենը հարց չի առաջանում, և եթե կան այս երկրները, որոնք ունեն նաև ատոմային զենք, կարող են նաև իրենց, ինչպես ասում են, անձնազոհերի միջոցով, ինքնաթիռով թեկուզ, կա նաև ձև, կարող են նաև այնպես անել, որ չնկատվի, որ ատոմային զենք կա ներսը մի 30% նկատվի, որը կարող են վերջին պահին նկատել, գցել ցանկացած երկրի վրա. Այստեղ լոգիկան որն է, որ իրենց հարկավոր է Արցախը, Հայաստանով ճանապարհ, ուր են փորձում գնալ, եթե փորձում են գնալ այս հանրապետությունները, հաջորդ ֆիլմում կբացենք և բոլորս միասին կդիտենք, Սովետական Միության այս հանրապետություններում, Ղազախստան, Թուրքմենիա, Ուզբեկստան, Տաջիկստան, Կիրգիզստան, այս 5 երկրներում, և պլյուս դրան նաև Մոնղոլիա, ինչ ռեսուրսներ կան, հանքային ռեսուրսներ կան, որ դրանց համար գլխապտույց փորձում են անգլոսաքսերը գալ տեստեղ, նրանք դա են շեշտում, դրա համար ես դա եմ ասում, մի գուցե այլ պատճառ կա, որպեսի նրանք գան տեստեղ. Եվ այստեղ նաև եկորդը, այս անվողնաշարավոր կենթանին, Էրդողանը, Էրդողանի ասելով պետք է ստեղծել մեծ թուրան, լավ Հայաստանի վրայով, եսպես, եսպես, ես մեծ թուրանը ստեղծեց. Սրանք եսպես դարձան մեզ թուրանի երկիր, ստեղծեց. Ղազախստանն էլ այդքան հիմար էր, ասավ միանում եմ Թուրքիային, և որ Թուրքիայի 6.5 չափ. Ինչն է ստեղ հարցը, և որ Էրդողանն ասում է, Էրդողանին չեն արգելում Սիրիան ոչնչացնելու մեջ, Իրաք մտնելու մեջ, Կիպրոս մտնելու մեջ, Արցախ մտնելու մեջ, և Էրդողանին ոգեշնչում են նաև Ալիևին անգլոսաքսերը, որ հիմա էլ ստեղծում են մեծ թուրը. Այստեղ հարցը որն է, այ լոգիկաները չշարժեք, և ես ուղղությամբ մտածեք. Ես վերջի ֆիլմում մանրամասը ամեն ինչ կետ առ կետ, մաթեմատիկական հաշվարկով, չափումներով, տարբեր ամեն ձևով կբացատրեմ, որ հիմնական և անհրաժեշտ պատճառը այսօր անգլոսաքսերի համար դա է, որպեսզի Հայաստանի վրայով Հայաստանը վերանա և ինչ են ցանկանում կատարել, որպեսզի լավ հասկանաք այս ամենը, և պետք է դիտարկեք այդ ամենը, թե այստեղ ինչ կա և այստեղ ինչ կա, և ինչ են նրանք ցանկանում սա անմիջապես վերցնել, և ինչ է Էրդողանը հայտարարում, որ մեզ թուրան է իբր ստեղծում, իմ միջալյոց հասկացեք, որ և Իսրայելը, և Թուրքիան, և Ադրբեջանը, դրանք արհեստական տարածություններ են, արհեստական տարածություններ են այլ ազգերի գերեզմանների վրա կառուցված, և նրանք միշտ պետք է կատարեն նրանց հրահանգը, և այսօր, և երեկ, և վաղը միշտ նրանք պետք է կատարեն, և դրա համար առաջին հերթին պետք է վերացնել նման տեսակներին,
չպետք է վերացնել սրանց, որովհետև սա իրենց հայրենիքն է, չպետք է վերացնել սրանց, իրենց հայրենիքն է, մի մասը իհարկե, նույնը սրանք և այլը, բայց սա և Սրայելը դրանք արեստական երկրներ են։ Որբանոց, ինչ են ցանկանում դրանով կատարել այդ աշխարհի տերեր կոչված սրիկաները, եւ նախ իբր սա միացնում են, իբր ուժեղեր Թուրքիան հաղթեց ռուսներին, և մի գուցե էստեղ էսպես, և տեսեք մեզ թուրան են կարած։ Սա է ամենավտանգավորը, էստեղ ինչ են ցանկանում կատարել, և եթե ռուսները սա չեն կանգնեցնում, որը Իրանը հասկացել է, և մենք ունենք նաև մեկ անձնավորություն Իրանում, որը հաղորդումներ է կազմակերպում իրանցիների համար մոտավորապես նույն տեմպով և կառավարությունների նամակներով, ապա պետք է հասկանալ այս ամենը, և այստեղ Կովկասում գտնվող ամենահարմար բարձունքները Ռուսաստանը տալիս է Ադրբեջանը, Պուտին, ոչ թե Ռուսաստան, և երկու տարի հետո հարձակվում է Ուկրաինայի վրա։ Այս ամենը շեղում է, երբ որ նրանք մի տեղ, օրինակի համար, այստեղ պետք է մի բան կատարեն, նրանք այս ուղղությամբ ձեզ շեղելու են, դուք զբաղվեք սրանով և իրենք կտեսնեք, որ սա վերցրեց։ Նույնը այստեղ սա կատարում են, դրա համար պետք է միայնակ չի կարող ոչ Ռուսաստան, դրա համար պետք է միավորել, ասել այս բոլոր երկրներին, ցեղերին, որ այսպես բոլորդ միավորվեք, և Եվրասիային հաղթել հնարավոր չէ, եթե նրանք բոլորը միասին լինեն, հազար անգլոսաքսեր էլ լինեն։ Հաջորդ ֆիլմում կդիտարկենք այլ թվականներ, թե նրանք ինչ սրիկայություններ կատարեցին, միայն վերջի մի 50 տարին ենք դիտարկում, և ինչ է այսօր հասանք այսօրվան, և որ Հայաստանը անմիջապես վերացման եզրին է կանգնած, և ծաղրածուներին դրել են վերջին ծաղրած դեմքի ծրմռումներն են կատարում, 4 սրիկաներն էլ իբր ամեն ինչ լավ է։ Նրանց համար այդ 4 սրիկաների, այսքան էլ մնա իրենց ճնշեն, ղեկավարեն, նրանց բավական է, մեզ հայացքից չի բավական։ Եվ նաև այստեղ շեշտեմ, երբ որ Նիկոլը շեշտում է, որ Ալիևը ցանկանում է, ասում է, որ սանկել է իրենցը, որ Ալիևին լսում ես, այսպես իրենցն է, այսինքն այստեղ ներսում մի կտոր է միայն, որ հայեր է եղել, ես մնացածը դրսի մաս է իրենցն է, և սա նաև Լոնդոնում, երբ որ իբր հանգստի էր գնացել այդ Պոռնիկաննայի հետ, և Գերմանիայում նրան արդեն տվել են այդ հրահանգները, որ այսպես սա էլ պետք է տաս, այստեղ, քանի որ Ադրբեջանը ջրային պահանջներ չունի, Սևանը պետք է ցամաքեցնեն, այսպես պետք է ամբողջը տաս իրենց, և դու պետք է կտրվես ամեն ճանապարհներից, միակ երկու քու ճանապարհը լինելու են թուրքերը և ազերիները, հետագայում քո վերացում։ Դրա համար, որպեսզի տեղի չունենա այս վերացումը, նախ այս մեծերին և աշխարհի այս մասին, թե պետ նաև, եթե ճշգրիտ վերցնենք, ապա և սրանց է պետ բացատրել, և այստեղ, եթե վերցնում ենք բացի իրենց, թե կուս հենց սրանց է, և այսպես սրանց է պետ բոլորին բացատրել, և եթե այսպես դիտարկում ես, իրենք ավելի փոքր են, քան այսքանը միասին վերցրած, և բոլորը բոլորին միավորել, դա կլինի ինչ-որ չափում մեր փրկություն, այլ փրկության ձև չկա, եթե սա հատկապես չկանգնեն ճշմարիտ ճանապարհին,
չհասկանան եւ չկատարեն նա, ինչ ցանկանում են այդ աշխարհի տերերը կատարել։ Այս ֆիլմում էս կան։